На хандракан Харузаршави Шерджанак Нерум Нахагахи Текнацу Хайстани Хандрапетуциан Горцох Нахага Сер Сарксиан Айцелеле Сюники Марс. Корисум Нахагахи Маснак Целеха Майка Кан Химнадрами Мичоцнеров Каруцвац Хай Франция Кан Сертабанакан Кентрони Бацмана. Сертабанакан Кентрони Каруцвелер Дерьер Кутари Арач Сакайн Хамапатас Хан Саркавору Неров Айн Хамалервеле Анцатир Кутари Нерин Тацкум Евартен Патрас Деаш Хателю Хамар. Կառուցումը հասկանալի է, որ բան երկար ժամանակ է խլում։ Մենք ունենք մի տարի, որպեսզի շենքերի շենքի պատերը բարձրացնենք ու կառուցենք, ունենք 3 տարի, որպեսզի կարողանանք լավ կահավորել, դնել այն գործիքները, որի կարիքը կա, որ ճիշտ են աշխատում եւ կարողանալ այդ գործիքներով բուժել մարդկանց, որ ինչպես որ պետք է։ Այստեղ կան բոլոր այն պայմանները, որոնք անհրաժեշտ են հիվանդների լիարժեք բուժումն ապահովելու համար։ Սա իր տեսակով հանրապետության մարզերում միակն է, քանի որ ֆրանսիական կողմն այն համալրել է այնպիսի ժամանակակից սարքավորումներով, որոնք անգամ մայրաքաղաքի ոչ բոլոր հիվանդանոցներում են առկա։ Այս հիվանդանոցը մինչ որ նորություն ա բերում մեր մարզում, Սյունիքի մարզում եւ Արցախի հանրապետության համար։ Ինչու համար, որտեւ այն ինչ որ մենք այստեղ անելու ենք, դեռ չի կատարվում մարզերում։ Առաջին անգամ մարզերում, որ պետք է լինի դա մանավանդ հարավում, որ միջոցաբուժման սրտի, որպեսի թույլ տան, որ սրտամկան փրկեն։ Ինչ վերաբերում է բուժաշխատակազմին, ապա բոլոր կադրերը վերապատրաստվել են եւ կարվի ամեն ինչ բարձր մակարդակով բուժ սպասարկում կազմակերպելու առումով։ Դա այնպիսի մասնագիտություն է, որ միայն պետք է լինի մեր հովանավորության տակ այն տեսակետով, որտեղ այն բժիշկները, որ գալու են այստեղ աշխատելու, մենք պետք է կարողանանք ասել այն մակարդակ ունեն, որ կարող են բուժել մարդկանց, ոնց որ մենք սպասում ենք իրենցից, այսինքն ֆրանսիական ստանդարտներով։ Նախագահ Սերժ Սարգսյանը սրտաբանական կենտրոնում իրականացված աշխատանքներին ծանոթանալուց հետո հանդիպել է գորիսեցիների հետ։ Նախագահը նախև առաջ խոսել է առաջիկա ծրագրերի մասին. արժանավայել վաստակ, խաղաղություն, աշխատանք, որակյալ կրթություն, առողջապահություն, ահա այս ամենի ապահովումն է հենքայինը, ապահով Հայաստան ունենալու առումով, ընդգծել է Սերժ Սարգսյանը։ Պետության կողմից երաշխավորված նվազագույն 9-ամյա կրթությունից անցում ենք կատարելու երաշխավորված անվճար 12-ամյա, այդ թվում նաև մասնագիտական կրթության։ Անվճար բարձրագույն կրթություն ենք ապահովելու սոցիալապես անապահով խավերի համար, մյուսների համար ստեղծելու ենք երկարաժամկետ էժան կրթական բարգեր ստանալու հնարավորություններ։ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ուսանող կարող է գնալ և առանց որևէ գրավի բանկերից ստանալ ուսումնական վարկեր, և այդ վարկերը նրանց հնարավորություն կտան առաջին 4 տարիների ընթացքում վճարել, նրանք ովքեր վճարով են ուսումնում իրենց ուսման համար, այնուհետև երբ որ կաշխատեն, կմանեն այդ վարկերը։ Նախագահը խոսել է նաև իրականացրած ծրագրերի մասին, առանձնացրել բոլոր այն խնդիրները, որոնք շարունակում են մնալ չլուծված, իշխանության ուշադրության կենտրոնում են և գործադրվում են հնարավոր ջանքերը դրանք լուծելու առումով։ Իհարկե, Գորիսում և ոչ միայն քաղաքում, այլ տարածաշրջանում բազմաթիվ չլուծված խնդիրներ, խնդիրներ կան, բայց եթե մենք ստաբ դատենք և լինենք օբյեկտիվ, դասենք, որ 12 թվականին գոնե ինչ-որ խնդիրներ կարողացել ենք լուծել, և ամեն ինչի գնահատականը պետք է լինի համեմատության մեջ։ Սերժ Սարգսյանը խոսել է նաև տարածաշրջանային անվտանգության մասին, ընդգծել, որ անվտանգությանը միտված բոլոր գործողություններն ուղղված են ազգային անվտանգության սպառնացող երևույթների չեզոքացմանը, ազգային բանակի մարտունակության բարձրացմանը։ Մենք շարունակելու ենք մեր ծանրակշիռ ներդրումն ու տարածաշրջանում փոխվստահության ապահովման գործում։ Հսկայական միջոցներ ենք ներդնում, որպեսզի մեր բանակը լինի մարտունակ և ի վիճակի անհրաժեշտության պարագայում մի կողմից պաշտպանելու մեր ժողովրդին, մյուս կողմից էլ ինչի ոչ արժանի հակահարված տալ ոչ պասիվ դիրքերից հակառակորդին։ Կարծում եմ դահլիճում կլինեն մարդիկ, ովքեր տեղյակ են և տեսել են, թե 2012 թվականին ինչպիսի սպառազինությամբ է հագեցվել այս տարածաշրջանը։
Նախագահը պատասխանել է նաև գորիսեցիներին հուզող հարցերին. Կոռուպցիայի դեմ պայքար, կրթություն, առողջապահություն հիմնականում այս ոլորտներում առկա հիմնախնդիրների շուրջ էին նախագահին տրվող հարցադրումները։ Նախընտրական շրջան առաջին հերթին պետք է միտված լինի նրան, որպեսզի մարդիկ համախմբեն, որովհետև առանց հասարակական աջակցության, առանց հասարակական սատարման լուրջ ծրագրեր անհնար է իրականացնել։ Ինչ վերաբերում է մասնավոր խնդրին, կապված է տոմոգրաֆի հետ, ես կարծում եմ, այստեղ թիմակիցներն են, նրանք կարող են այդպիսի խնդիր լուծել, դա իմ լուծելի խնդիրը չի, պետության հաշվի միշտել կարելի շատ խնդիրներ լուծել։ Հանդիպման ավարտին նախագահը նշել է, որ բոլոր խնդիրները հնարավոր է լուծել փոխվստահության և միասնականության համատեքստում։